Մեն մակլավիկն են, մեն կլավուզնիկն են, որ մտնողն են մտածել։ Ինչն է։ Ախր դեր մեջ իմ հայ չկա, չէ, սա բաժանական։ Երկու բան եղավ, էլի մակլավիկն։ Մենք եկել ենք Նիկոլ Փաշինյանը լուսաբանելու։ այստեղ եկել էր Աղջի ջան, քարոզարշավ թող կն անելու։ ուշուն չտամ, ցավը տանեմ։ Իսկ ուշուն տման մարդ եմ։ Բայց այստեղ հավաքվածները հիմնական Տաշիրից են, թե այլ տեղերից Հո են։ չէ, մի բերածներն են։ Այդ հավաքվածները լրիվ հետը բերածներ, 200 մեքենան որ եկել է, իրեն ժողովուրդն են։ Մեր ժողովուրդը էս են։ Մարդիկ չեն ընդունում, իրեն 7 տարի տեսել են։ Հերիք է։ 7 տարվա մեջ լավ երեխեքս պիտի նեղեն անտեղ, խի ես գնացել փողոցային հետ կանգնել։ Հա։ Կարապետյանի կառուցածները, գործարանները, մարդկանց լավությունը, նրա ուսանողներին պահելը, Ղարաբաղին օգնելը ամեն տարի, հայ ֆոնդին ամեն տարի միլիոներ դոլարներ տալով։ Արդյունք չկա։ Ուրը ինչ արել, ինչ արել են մեր ժողովուրդն արել։ Իր ելույթը, ինչ իր ելույթը նոր այստեղ լսեցիք, ասում է տեր ենք Տաշիրին, Լոռու մարզին, Հայաստանին։ Մենք տեր ենք Լոռու Անցնեմ հետևից Թուրքերին մենք ստե տեղ չունենք։ Թուրքերը իրենց օժար կամով ովքեր որ չոբաներ են եկել են ստե, մենք իրենց դրել ենք ճամփի գնացել են։ Իրենց կառուցած խրճիթների փողերն է տվել են գնացել են։ Կոնկրետ ես 36-ը բնակարան թուրքերից խլել են, ոնց ասած, էժան 2 կոպեկ տվել են, գնացել են։ Փաշինյանը տեղ չունի, Ժողովուրդ ջան։ Էս հիստերիկ որ խոսում է, ինչի է նման։ Դա մենակ կարա, ոնց ասեմ, այն մի քիչ լաչար կինն է տենց լեզվի տա, ամեն բան։ Հա։ Հա։